Մենք քննարկեցինք, թե իրանք ինչ խնդիրներ ունեն, ըստ իրենց ներկայացված ծրագրի, որ ասեցին, լրացուցիչ 100 աշխատատեղ կստեղծեն մեկ տարվա ընթացքում։ Մենք վերհանեցինք բոլոր խնդիրները, որոնք հիմնականում վերաբերվում են ֆինանսական միջոցների մատչելիությանը, եւ մենք նաեւ, ինչպես որ հայտարարել էինք, թեթև արդյունաբերության, կաշվի ոլորտում կառավարության կողմից օժանդակության մեխանիզմներ են մշակվելու եւ կներկայացվեն հանրության, նաեւ քննարկեցինք իրենց այդ աջակցության մեխանիզմները, թե ինչ եղանակով պետք է այդ աջակցությունը տրամադրվի եւ որ աջակցությունն է, որ ավելի շատ հասցեական եւ օգտակար կլինի, որպեսզի իրենք ընդլայնվեն։ Միաժամանակ նաև մենք նման մոտեցում ցուցաբերում ենք բոլոր ճյուղերի համար, սկսած դեղագործություն կլինի, կայքագործություն կլինի, թեթև արդյունաբերություն կլինի, բոլոր ճյուղերի համար հասցեական եւ առանձնահատուկ մոտեցումներ ենք ցուցաբերում։ Տեքստիլի հետ կապված նրանք ավելի խոշոր ներդրումներ էին ունեցել։ Այո, մենք այնտեղ քննարկեցինք նոր արտադրությունների ստեղծման ծրագրերը։ Ալեքս Տեքստիլը նախատեսում են մեկ տարվա ընթացքում եւս մոտ 5 նոր արտադրատեսակներով հանդես կգա արդեն, եւ իրենց հետ նաեւ քննարկեցինք օժանդակության մեխանիզմները եւ ձևերը։ Մոտ 7-7,5 հազար աշխատատեղեր մեկ տարվա ընթացքում կստեղծվի։